Մերը անվտանգություն է, Արցախի անվտանգություն է, վերջ դնելու այս ամեն ինչին, մենք այսօր կարևոր խնդիր ունենք, այսօր շարունակ լսում ենք զոհերի մասին, դեռևս 1 տարի առաջ, 1 տարուց ավել առաջ ավարտվել է, դեռևս չակերտավոր ասած ավարտվել է պատերազմը, բայց շարունակ զարթնում ենք ռումբերի պայթյունների լուրով, զոհերի լուրով, զոհերի բոթով եւ շարունակում ենք ապրել։ Այսօր մենք եկել ենք այստեղ համախմբվելու եւ ցույց տալու մեր անհամաձայնությունը այս ամենի շուրջ, որ այլևս չենք լռելու, որ կան հայեր, որ չեն պատրաստվում գլխի կոր լռել, թե ինչ է կատարվում, ինչ են բերում այս իշխանությունը մեր գլխին։ Նաեւ խնդրում եմ, որ սադրանքների չգնալ, այսօր ունենք նաեւ բերված ենթարկվածներ, օրինական պահանջ ոստիկանությունը հայտարարել, որ օրինական պահանջ չկատարելու համար մարդուն բերման են ենթարկել, դա ոստիկանությունում կպարզվի, թե ինչ է տեղի ունեցել, հետագայում կտեղեկացնեմ, թե ինչ էր տեղի ունեցել։ Խնդրում եմ հագիստ մեր խաղաղակցիան իրականացնենք, մեր թե խաղաղան հնազանդություն կլինի իրականացնենք, իսկ ոստիկանությանը խնդրում եմ, դուք նրա համար չեք միայն, որ մեզ բերման ենթարկեք, մեզ վրա մատ թափ տաք, մեզ իրավունք կսովորեցնեք, դուք նաև նրա համար եք, որ մեր իրավունքները պաշտպանեք։ Ամենաշատ իմ իրավունքները օդահարված մասը այստեղ կանգնած է, մեկ թուրքն է իմ իրավունքները օդահարել, եթե ուզում եք կարող եք դուք էլ օդահարեք իմ իրավունքները։ Մի րոպե կտաս աղջիկս, ոնց է միացում։ Հարգելի ոստիկաններ, երբ որ Նիկոլ Փաշինյանը հեղափոխություն էր անում, չեմ իրավ, դուք մերն էիք, մենք գոռում էինք, ոստիկանը մերն էր, մոտենում էինք, շատ լավ վերաբերմունք էիք ցույց տալիս, ձայն չէիք հանում հավաքներին, թույլ էիք տալիս մարդիկ մասնակցեին, իսկ հիմա երկիր եք փորձնում, շուտով թուրքը քնած տեղն ադողերում, օլցուկարիչներին բերել եք, բնակվել եք Հայաստանում, հայաստանցիներին դարձրել ըտարանդի, հիմա խոշորացույցով հազարից մեկը գտնենք զտարյուն հայեր, դուք չեք մտածում ձեր երեխաներն են ապրելու, դուք էլի մերն եք, դուք մեր ոստիկաններն եք, նույն հայն եք, նույն հայի արյունն ա ուզում, մի քիչ էլ ձեր երեխաների ապագայի մասին մտածեք, թույլ տվեք մարդիկ արտահայտվեն, ինչի եք բռնում, ինչ ենք ասում, որ եթե որ ասում ենք հայրենիք են կորցնում, նույն հայրենիքը ձերը չի, ինչի եք լսում, ինչի եք ենթարկվում այդ հուդաներին, իրեն ժամանակով շատ խելոք թույլ եք տալիս ամեն բան, ինչի հիմա թույլ չեք տալիս, մեր կործանումն ա, սա մեր վերջն ա գոյամարդի, գոյատևման, սա ամենավերջին կետին ենք հասել, միթե կան անհոգ կարելի է նստել, միթե կան անհոգ կարելի է մնալ, վախը ձեր երեխաները, ձեր թոռները որտեղ են ապրել, որտեղ են գնալ, մեկը պատերազմը արյունը ավերա երկրաշարժը ջրհեղեղա, Հայաստանն է ամենաապահով երկիրը, որ բոլոր ազգերը երազում են, գիշանգղների նման թավել են Հայաստանի վրա, որովհետև մտածում են, որ աշխարհը կործանվելու է Հայաստանն ականգուր մնալու, ու հայ ժողովուրդը, հային հանում են, իրանք են գալիս բնակվում ձեր հողում, ձեր սուրբ ավետյաց հողում, որ միայն սա է մնալու երկր երեսին, մտածեք այդ մասը, դուք դեր կանգնեք ձեր հողի, ինչի գիշանգղները պիտի գան այստեղ ապրեն, սա հողերը վաճառում են արաբի պարսի մյաթուրքին հայամ անբանումներով ադրբեջանցիներին, դա ձեզ չի մտահոգում, որից է մեկի չի մտահոգում, յորը գիշերը քնած են թողել բոլորին, բոլորին, մի գիշեր սաղին մորթեր են, ոնց են կարգում թրինել, ոնց կարել այսքան անհոգ ու անբարբեր լինել, ես ապսում եմ, ոնց կարելի ա, բոլորից ցավն ա եկի, բոլորից մտահոգությունն ա, կարող այստեղ մի քանի հոգումն ա, դուք էլ եք այս երկրում ապրում, ոստիկաններ ջան, դուք էլ եք ապրում այս երկրում, բայց ինչի դուք չեք ուզում մտածեք, ինչ ա լինելու ձեր վերջը, մեկը թուրքը ինչքան էլ գումարտ ա, ինչքան էլ ասի կարդաշ կարդաշ, ինչքան էլ կաշարի, մի գիշեր քնած ա թողելու դավաճաններին, դեկորացիվը հաճախ է, չէ, գետի հաճախ է, ես էլ կգոռա։